Բռնվեք եւ դիտեք նոր բում համացանցում։ Ես ընդամենը 12 ժամ եմ տալիս Սերժին, եթե չխոսեց, ուրեմն այս անգամ արդեն ես եմ։ Նախ հիշենք ինչ էր ասում Սարգսյանը։ Տեսել եք ինչպես է ասում, եթեներով է ասում։ Ես դրան այդ ամբարոյականին 24 ժամ եմ տալիս։ Կամ պետք է մի փաստ ներկայացնի, կամ ես այնպիսի փաստեր եմ հրապարակելու իր մասին, իր ընտանիքի մասին, որ հասարակությունը թքելու է իր վրա։ Երկար տարիներ նրանք այդ կեղծ լուրը տարածում էին, եւ ես անհրաժեշտ չէի համարում նրանց պատասխանել, հաշվի առնելով այն հանգամանքը, որ ես նախագահ էի։ Մեր անվտանգության ծառայությունները ինձ էին ենթարկվում, եւ պիտի ասեին, թե այդ ամբողջ ինֆորմացիան պահվում է։ 24 ժամ եմ տալիս, թող մի փաստ ներկայացնի, չներկայացրեց մորթելու եմ։ Այնպիսի բաներ եմ պատմելու նրա ընտանիքի մասին, որ հասարակությունը թքի Նիկոլի երեսին։ Անցավ 24 ժամը, եւ Սերժ Սարգսյանը հրապարակեց զայնագրություն, որտեղ խոսվում էր Արցախի հարցի շուրջ։ Հանրությունը բնականաբար սպասում էր կամ գոնե ենթադրելու էր, որ Սերժը կլինի իր խոսքի տերը եւ կհրապարակի այն, ինչից հետո ըստ Սարգսյանի ժողովուրդը թքելու էր Նիկոլի երեսին։ Եվ որքան էլ այսօր Սարգսյանին սպասարկող որոշ անձիկ հանրությանն են մեղադրում, թե իբրև այն ինչ որ պորնոյի էր սպասում, փաստն այն էր, որ հենց Սարգսյանն էր իր բերանով դա ասել, իսկ հետո երևի փոշմանել։ Ինչևէ, լուրեր կան այն մասին, որ Փաշինյանը պատրաստվում է 12 ժամ տալ Սերժ Սարգսյանին, որպեսզի հրապարակի իր կոմպրոմատը, այլապես կհամարվի օդի մեջ խոսացող։ Դա պետք է Փաշինյանին նրա համար, որ եթե նա լռի, ապա հանրությունը կմտածի, որ Սերժ Սարգսյանն իրոք ճիշտ է և ստիպեց Փաշինյանին լռել ու վերբեր չթռնել, ուշադրությունը իր վրայից թեքել այլ ընդդիմադիրների վրա։ Եթե Սերժը չխոսեց, ուրեմն այս անգամ արդեն ես եմ գաղտնիք բացելու, իր էջում գրել է Լիլիթ Մեսրոպյանը։ Փայլակուռուսյանը իր Facebook-յան էջում գրել է. Սիրելի հայրենակիցներ, ձեր դատին եմ ներկայացնում ազգային ժողովում Քոչարյանի կողմից խմբակցության ղեկավար նշանակված Ամբաստանյալ Սեյրան Օհանյանի բացատրությունը, այն մասին, որ ինքը Վահագնի թաղամասի դղյակի հետ կապ չունի, որ ինքն ու իր ընտանիքն այնտեղ վարձով են բնակվում, նույնիսկ հանցագործություն կատարած անչափահաս երեխան նման հեքիաթ չէր կարող հորինել, և այսպես Սեյրան Օհանյանը քաղաքի կենտրոնում Նալբանդյան Թումանյան խաչմերուկի հատվածներում ունեցել է շքեղ բնակարան, զուգահեռ հաղթանակ զբոսայգու մանումենտի արևանությամբ ունեցել է երկրորդ բնակարանը։ Հիմա ուշադիր ժողովուրդ, իբր այդ շքեղ բնակարանները նա վաճառել է, որ Վահագնի թաղամասում վարձով ապրի, սա ինչ է, եթե ոչ գյուլնաստատի հեքիաթ։ Հեքիաթի շարունակությունը մեծահարուստ երջանկահիշատակ Վահագն Հովնանյանը իբր Սեյրան Օհանյանին իր թաղամասից դղյակ կառուցելու համար տարածք է հատկացրել, իսկ ինքն այդ տարածքը տվել է իր կնոջ քրոջ աղջկան, վերջինս էլ այն իբր վաճառել է 80-ամյա ֆրանսահայի, որը այդ տարիքում իբրև դղյակ է կառուցում և վարձակալությամբ տալու է Սեյրանին ու իր ընտանիքին։ Ժողովուրդ ջան, Սեյրան Օհանյանի հեքիաթը կարծում եմ ավելի զվարճալի էր, քան գյուլնաստատի հեքիաթները։ Համոզված եմ, որ իրավապահ մարմինների համար այս զվարճալի հեքիաթը հասանելի է և հաճելի։ Առողջ եղեք։ Մենք, ժողովուրդն է Տերը մեր երկրի։ Ժողովուրդ ջան, ուրեմն ինչ եմ ուզում ասեմ, իմեջով չի դադարելու ոչի բան, ու իմեջով ամսի 10-ից հերթով գրանցելու եմ տղերքին հերթով, տետր առ տետր, 20 հոգանոց խմբեր, 30 հոգանոց խմբեր, բոլորին տանելու եմ ռեստորան, հերթով, մոտ մի ամիս անդադար, հերթով տղերքին տարբեր, մարկանց, տարբեր հերոսների, ոչ նույնը միշտ, տանելու եմ ռեստորան ու անցնելու եմ իմ գումարային աջակցությունները իմ տղերքին, որովհետև տարբեր երկրներից իմ հոպարները գալիս են Հայաստան, ու հենց ընդդեմից են իմ հետ կապ հաստատել, որ այդ պրոցեսը կարգավորենք, արդեն ես ամեն ինչ կկոսպեկտավորեմ ամսի 10-ից հետո ու կանդրադառնամ այդ աշխատանքներին, տղերքին հերթով ֆինանսական աջակցություններ տրամադրվելու, այն ինչքանով որ կարանք, ինչքանով որ իմ լսարանը կարա, կանգնած այն կողքին։ Ժողովուրդ ջան, ինձ այս պայքարում ինձ բացարձակապես ոչ մի բան պետք չի, ես դες խոսքի ես գնացի հասարազգային ժողով ես ցույցերի համար, մի քանիս ինձ հարցրեցին, խես եկել, դու խես եկել, ուրեմն ես եթե
Գործող իշխանության քամակը չեմ պատճում աթոռի տեր դառնամ, դա չի նշանակում, որ ես իրավունք չունեմ տեղ գալու, ես գործող իշխանության ձեռներն եմ պատճում, թիգունքն եմ պահում, որովհետև գործող իշխանությունը այս հասարակության ընտրած իշխանությունն է, ու ես ինքս Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացի իրավունք ունեմ խառնվելու գործող իշխանության հարցերին։ Մի խոսքով, ես ինքս իրավունք ունեմ խառնվելու, իմ քաղաքական հայացքներն ունեմ, իմ դիրքորոշումն ունեմ, իմ գիտելիքն ունեմ, և ոչ մեկի չի կարա ասի, եթե ես աթոռի համար չեմ անում այս ամենը, դա չի նշանակում, որ ես չեմ կարա խառնվեմ գործող իշխանության թողուբողին կամ նախկինների հետ ունենամ պայքար։ Ես դա ունեմ, ես ունեմ իմ զինվորը, ես ունեմ մի ամբողջ հպարտ սփյուռք, որ Երևանից բուռն ծափերով ու շնորհավորանքներով ու շնորհակալություններով, աջակցություններով ինձ ողջունն եմ, ինձ համար դա ամեն ինչ արժի, ամեն ինչ, ու ես ինքս պատերազմի օրվանից մինչև առ որ տանջվում եմ դեպի իմ զինվորը, դա ունի իր արդյունքը, դա ունի իր բարձր բալերը, այսօր իմ կողքը կա մի ամբողջ սփյուռք։ Այնքան բլոգերներ կան, որ ես տեսնում եմ 3 ամիսա ոչ մի զինվորի օգնել, ոչ մի զինվորի հետևից վազել, հա ցույց են տալի, որ իրանք շատ զբաղված են զինվորով, ոչ, իրանք զբաղված են իրանց աթոռով, ի տարբերություն իրանց ես զբաղված եմ իմ զինվորներով, ինձ այդ աթոռը պետք չի, ինձ աթոռի առաջարկ անգամ եղել է, ես ցանկություն չունեմ, ասեմ ձեզ, որովհետև ես ոչ մի բլոգերների մեջ բացարձակապես աթոռ գրավելու գիտելիքի տեր մարդ չեմ տեսնում, դրա համար ես աշխատում եմ դեպի իմ զինվորը, աշխատում եմ չշփվեմ ոչ մեկի հետ զինվորից զատ, բացարձակապես զինվորները սամսի 10-ից հետո կսկսվի նորից իմ բարի երեկո հարազատս, նորից կսկսվի իմ աշխատանքը դեպի ձեզ, ես հիմա էլ եմ աշխատում դեպի ձեզ, ուղարկի ամսի 10-ից հետո մեծ հույրեր ունեմ դրսից գալացող, իմ հույրերի հետ կանդրադառնամ ձեզ, ձեր ընտանիքներին, լավ եմ հարազատս, դու լավ ես, Մեռնեմ ջանին, դուք լավ եք, ոստամը սաղի ցավը տանի, ինչքան կարամ ձեր կողքն եմ, Մեռնեմ ձեզ, ի խոսքով, ամսի 10-ից հետո անպայման կանդրադառնամ ձեզ, զինվորներ ջան, տարբեր գրուպաների կհավաքեմ ռեստորանում իմ գումարային աջակցությունները կցուցաբերեմ, կուտենք, խմենք, քեֆ կանենք, ձեզ կճանապարհեմ, Մեռնեմ ձեզ, ձեր սաղի համար ես պարք եմ, պարտավոր եմ, պարտական եմ, ու շատ գոհ եմ իմ սփյուռքից, իմ քուրիկ։